su na pietro ankam gimini, mi also. Arcok umi mi Hayastani Hanrapetutyan artachin gortsakatsarutyuna, Artsakhyan himnahartsi masin, voreve hamaparpak hayesakan. Եվ ստացել եմ պատասխան, որ նա մշակվում է։ Այսինքն 20 տարի մենք շարունակ կրկնում ենք անհելանելի վիճակներից ժողովուրդը կարողացել է դուրս գալ հաղթող, բայց մինչ այսօր մեր սեղանի վրա մեր դիվանագիտական դպրոցի պետական և քաղաքական մարմինների ոգիչների առջև դրված չէ Արցախի հարցի կամ հիմնը հարցի ավելի շուտ հայեցական։ Ես այստեղ եմ տեսնում, եթե դուք ինձ եք հարցնում, ընդհանրապես որևէ գործ սկսելուց առաջ առնվազն մարկետի ճանապարհ է ընկնում, նա ձեռքին ունի ուղեցույց կամ ինչ-որ մի գործիք, որով և ունի նպատակը դրված, պարզ, շիտակ, և գիտի, թե ինքը ինչ ռեսուրսներով է և ինչ մեթոդներով է գնում այդ նպատակին։ Ընթացս կարող են մեթոդները հարստանան, փոխվեն և այլ։ Ցավոք սրտի այն մեթոդը, որը որդեգրվել է հենց Հայաստանի անմիջական միջազգային ատյաններ մտնելուց, այն 92 թվականից, ես ցավով եմ կրկնում եմ նշում, փաստորեն այն դրվագները, այն հիմքերը, որով ներկայացրել է Արցախի հիմնահարցը, լրիվ խեղաթյուրում են բուն վիճակը և պատկերը Արցախյան հիմնահարցի, և տանում են ոչ միայն միջազգային ազյանները, այլ և լայն հասարակություն, և միջև անգամ հայկական խմբերի, քաղաքական ուժերի, բոլորովին մի այլ ճանապարհ, մասնավորապես։ Մինչ այսօր, երբ որ մենք հանդիպել ենք Արցախի ազգային ժողովի ներկայացիչների հետ մի ֆորմատի մեջ, այն է Հայաստան, Արցախ, միջ պարլամենտական հանձնաժողով, համագործակցության հանձնաժողով, մեզ տրվել է, մեր փաթեթի մեջ տրվել է մի փաստաթուղթ, որում երրորդ թե չորրորդ նախադասությունը այսպես է մտավորապես դրված, որ Արցախյան ազատագրական պայքարում կամ Արցախյան շարժման ընթացքում Արցախը ստիպված է եղել վերահսկողության ներքո վերցնել բուֆերային զոնաներ։ Կներեք, դա կարող է մի լրիվ ազգի ժողովրդի համար բախտորոշ դառնալ, այդպիսի մինչ այսօր կրկնում է, դա եղել է այս տարվա գարնանը։ Այսինքն ես ուզում եմ վստակեցնել, այդ ինչ բուֆեր է, որ մի պետությունը տվյալ դեպքում Ադրբեջանն է, կհամբերի, որ անգամ իր հակառակորդը այս պայքարի մեջ ներկայացնի հստակ ազատագրված արցախապատկան և Արցախին վերամիավորված հողերը, Հայաստանը իր մի նյութի մեջ առնվազն ձեռքին այդ նյութը կա, կոչում է բուֆերային և հսկողության ներքո վերցված։ Ես իրապես չեմ կարողանում թաքցնել իմ ամեն անգամ զայրույթս։ Մասնակիորեն ես պետք է նշեմ այն խոչընդոտները, որը որ հենց ինքը ազգային ժողովն է մեջ բերում, առաջ է բերում։ Ես տվել եմ երկու, ես մասնակից եմ մեկ նախաձեռնության Արցախի ճանաչման, որ այն սահմաններում, որոնք ինքը այսօր է, և տվել եմ ես անձամբ մի նախաձեռնություն, որով Ադրբեջանի գործողությունները 88 թվականից, մինչև 98-ից լինի 94-ը, ճանաչվում են որպես ցեղասպանություն։ Չի գնում առաջին գործընթացը։ Ավելին, ժառանգությունը ասել է, որ ճանաչման նախագիծը մենք չենք ասում հենց այսօր ճանաչենք, ընդառաջելով այն կարծիքներին, որ հնարավոր է դա բերի ինչ-որ խզման բանակցային գործընթացներին, բայց ասել է, եթե կարելի է ազգադապ հայ-թուրքական հարաբերությունների վերաբերով այդ պայմանագրերը ունենալ մեծ օրակարգում, ինչն է խանգարում այդ նույն մեծ օրակարգում ունենալ ճանաչման մասին այդ նախագիծը։ Եվ եթե ճշմարիտ է, ես իրավունք չունեմ կասկածելու այն կարծիքը մեծամասնության,
որ Հայաստանը պատրաստ է ճանաչել Արցախի Հանրապետությունը, հենց որ պատերազմը սկսվի, ես այստեղ վերապահում ունեմ, այդ ինչա, մենք հրավիրում ենք պատերազմը, չասեցի։ Պատրաստ է ճանաչել, հատա պետք է գոնե մեծ օրակարգում լինի դա։ Մենք ամեն անգամ, երբ որ ասում ենք ինքնորոշման իրավունք, ստացվում է ակամա շատ անգամ, որ Արցախը ուզում է այսօր ինքնորոշվի, այսօրվա ադրբեջանական հանրապետության տարածքում։ Եթե մենք չենք ասում, որ արդեն իսկ Ադրբեջանը ոտնահարել է և շարունակում է ոտնահարել, Արցախահայության և ադրբեջանական ԽՍՀՄ-ի համայն հայության իրացված արդեն ինքնորոշման իրավունքը, մենք մեզ տանում ենք մի փակուղի, որից մենք դժվար պետք է դուրս գանք, որ բանակցային, լավ է Արցախահայությունը ուշադրություն չի դարձնում, օրինակ ես որ գնում եմ ասում, ինչի՞ գրում, ասում եմ, չի՞ նա պետք է, մենք գիտենք ինչ ենք անում, բայց իրականում դա այդպես չի, իրականում և գրավոր խոսքը, և բանակցային գործընթացը, և ի հակառակ իրավական դիմքերի ընդունվողը ամեն օր ընդունվում է մի փաթեթը ավելանալով, քաղաքական մի փաթեթ, որը հակասում է իրավական այն բոլոր հիմքերին, որոնք իրոք հանսասան հիմք են հանդիսանում Արցախ պետությանը, Արցախ Հանրապետությանը գոյացման համար։ Սե Ադրբեջան ունենալ 10%-ը այն հաղթական փաստաթղթերի, որը մենք ունենք, մեզ իրոք կարգելեի մուտքը որևէ մեկ միջազգային աճանը։ Եթե նրանք ունենային 1%-ը իրենց կողմից գործած ցեղասպանության բոլոր փաստաթղթերը և փաստագրային նյութերը, հայությունը կդատապարտվեր, դարեր շարունակ կդատապարտվեր ներողություն և կներեր դեռ մի բան էր փոխհատուցման։ Մենք ունենալով այդ ամենը, հայտնվել ենք մի վիճակում, որ ամաչում ենք մեր գործածի համար, մենք ամաչում ենք դրա համար, որ թույլ չենք տվել մեր տներում ոչնչացնել, մեր ընտանիքները լավագույն դեպքում բռնի տեղանալու։ Եկեք բոլորս պարտենանք մի բան է, հայ ժողովուրդը, հայությունը ապացուցել է, որ ինքը հաղթող ազգերին է պատկանում, ընդ որում արդարության համար պայքարում։